Վիեննայում իրանական միջուկային ծրագրի վերաբերյալ գործողությունների համատեղ համապարփակ պլանի ԳՀՀՊ շուրջ բանակցություններում կողմերը համաձայնեցրել են բոլոր սեկտորային պատժամիջոցների, ներառյալ նավթային պատժամիջոցների չեղարկումը։ Հունիսի 14-ին կայացած մամուլի ասուլիսում այդ մասին հայտարարել է Իրանի ԱԳՆ պաշտոնական ներկայացուցիչ Սայիդ Խաթիբզադեն։ Այլ համաձայնություններ չկան միջուկային գործարքի սահմաններից դուրս, հավելել Էլենա Խաթիբզադեի խոսքով, այնինչ այժմ տեղի է ունենում Վիեննայում, առնչություն չունի Իրանի նախագահական ընտրությունների և Իրանի ներքին իրադրության հետ։ Բանակցությունների հարցերով պետք է քաղաքական լուծում ընդունվի երկխոսության մասնակից երկրների մայրաքաղաքներում։ Եթե դա տեղի ունենա, ապա միջուկային գործարքին վերադարձը հնարավոր է, հավելել է նա։ Իրանի հանդեպ պատժամիջոցների չեղարկումը կփոխի իրավիճակը տարածաշրջանում և ամբողջ աշխարհում։ Հիշեցնենք, որ հունիսի 17-ին Իրանում կկայանան նախագահական ընտրություններ, որոնց ֆավորիտը 60-ամյա պահպանողական դատական իշխանության գործող ղեկավար Էբրահիմ Ռայիսին է։ Փորձագետները խոսում են տարածաշրջանում Իրանա-ամերիկյան առանցքի կառուցման մասին դեպի Հնդկաստան ելքով։ Չինաստանի զսպման համատեքստում, որի մասին խոսվել է մեծ յոթնյակի և ՆԱՏՕ գագաթնաժողովներում, դա հատուկ նշանակություն է ձեռք բերում։ Հայաստանի հետ սահմանը կարմիր գիծ է Իրանի համար։ Բաքուն շարունակում է փորձերը ուժով գրավել Հայաստանի հարավային սահմանները։ «Մենք անհանգստացած ենք, որ դա կարող է կտրել մեզնից Երևանը», ասել է Իրանի ԱԳՆ ներկայացուցիչ Սայիդ Խաթիբզադեն, հաղորդում է ՌԻԱ Նովոստին։ Իրանը չի սատարում Զանգեզուրի միջանցքի և Հայաստանի ու Իրանի անջատման նախագծին, որը փորձում են առաջ քաշել Մոսկվան ու Բաքուն։ Զանգեզուրի միջանցքը հայկական հարց չէ։ Միջանցքը պետք է վերահսկի Ռուսաստանը։ Եթե միջանցքը չբացվի, ուրեմն ռուսական առաքելությունն անհաջող էր, և Ադրբեջանը կարող է վերանայել Ռուսաստանի հետ հարաբերությունները։ Եթե ապացուցվի, որ Ռուսաստանն ի վիճակի չէ լուծել խնդիրը, ապա այլ երկրների մուտքը տարածաշրջան ավելի հավանական կդառնա, կհայտնվեն Ֆրանսիան, ԱՄՆ-ն և այլն։ Ռուսաստանը ևս չի ուզում, որ այլ կարգավորող ուժ հայտնվի այստեղ։ Այստեղ մեր և Ռուսաստանի շահերը համընկնում են։ Մենք մեր շահերն առավել հաճախ առաջ ենք քաշում Ռուսաստանի միջոցով», ասում է Բաքվի փորձագետը։ Հատկանշական է, որ Իրանի միջուկային գործարքի շուրջ հավանական դրական զարգացումների ֆոնին ռուսական ԶԼՄ-ները կրկին հիշել են Իրանում ադրբեջանական գործոնի մասին։ Սա ակնհայտ ակնարկ զգուշացում է Իրանին, և ահա թե ինչու։ Մի քանի ամիս առաջ համացանց արտահոսած հարցազրույցում Իրանի ԱԳ նախարար Զարիֆն ասում էր, որ Մոսկվան փորձել է խափանել իրանյան միջուկային գործարքը։ Հարցազրույցում ասվում է, որ Ռուսաստանն է Իրանին ներքաշել սիրիական հակամարտության մեջ։ Զարիֆն ասում է, որ իր երկրի և ԱՄՆ-ի մերձեցումը հակասում է Ռուսաստանի շահերին, և Մոսկվան դեմ է արտահայտվում հարաբերությունների ջերմացմանը։ Ռուսաստանը լծվել է թյուրքական շահերի սայլին ու փորձում է խոչընդոտել թե հյուսիս հարավ նախագծի, թե Իրանի միջուկային գործարքի և պատժամիջոցների չեղարկման հնարավորությունը։ Ավելորդ է նշել, որ թե Իրան արևմուտք կարգավորումը, թե հյուսիս հարավ նախագիծը Հայաստանի շահն ու հնարավորությունն են։ Եթե նույնիսկ գերիների հարցը չլիներ, մենք քարտեզները պետք է տայինք, որովհետև մենք մարդասպան չենք։ Ստեփան Գրիգորյան, պարոն Գրիգորյան, ԱՄՆ պետքարտուղարի տեղակալ Ֆիլիպ Ռիքերի ու Վրաստանի կառավարության ջանքերով Հայաստան վերադարձվեց 15 ռազմագերի։ Ինչպես եք գնահատում արևմտյան կողմի ջանքերն այն պարագայում, երբ տևական ժամանակ է Ռուսաստանն այս հարցն ամբողջությամբ չի կարողանում լուծել։ Գրիգորյան, գերիների վերադարձը Միացյալ Նահանգների ու Վրաստանի ջանքերով ցույց է տալիս, որ բազմավեկտոր քաղաքականությունն ավելի էֆեկտիվ է այն քաղաքականությունից, որը մինչև այժմ տարվում էր։ Նիկոլ Փաշինյանը գնաց Փարիզ ու Բրյուսել, հանդիպեց Միացյալ Նահանգների պետքարտուղարի տեղակալի հետ ու արդյունքը մենք ստացանք։ Հայաստանը կամաց-կամաց անցնում է բազմավեկտոր քաղաքականության, աշխատում է և Ռուսաստանի, և այլ խաղացողների հետ։ Այլ խաղացողները կարողացան այս դեպքում լուծել 15 գերիների հարցը, քանի
քանի որ Միացյալ Նահանգներն ու Եվրամիությունը ազդեցիկ խաղացողներ են։ Իրենք միջամտեցին ու պարզ է, որ Ալիևը չհամարձակվեց ասել ոչ։ Այս օրինակը կարևոր է և նրանով, որ փրկվեցին ՀՀ քաղաքացիները, մեր զինվորները, և կարևոր է այն կոնտեքստում, որ ցույց է տալիս, որ բազմավեկտոր քաղաքականությունն էֆեկտիվ է։ Նրանք ցույց են տալիս, որ մեզ հետ են, պատրաստ են աջակցել մարդու իրավունքների պաշտպանության հարցում։ Սա է պատճառը, որ մենք անընդհատ ասում ենք, որ բազմավեկտոր քաղաքականությունը մեզ համար ձեռնտու է։ Թողնել ամեն ինչը Ռուսաստանի ձեռքերում մեծ սխալ է։ Տեսակ, ռուսները չկարողացան լուծել գերիների հարցը։ Ինչ որ մասը բերեցին, բայց ինչ որ պահից Ադրբեջանը սկսեց նրանց մերժել։ Պատճառները շատ են։ Մենք օգտագործեցինք այլ խաղացողները, այլ բարեկամների ու ստացանք դրական արդյունք։ Ուրեմն իմ կոչն է այս ընտրությունների ժամանակ քվեարկել այն քաղաքական ուժերին, որոնք կողմնակից են բազմավեկտոր քաղաքականությանը, և մերժել այն ուժերին, ովքեր ասում են Ռուսաստան ու վերջ։ Հարց. Այդ ուժերից շատերը դժգոհ էին գերիների վերադարձից, նշում էին ադրբեջանական կողմին տրամադրած քարտեզները, բայց կարծես խնդիրն այն է, որ գերիները վերադարձել են ԱՄՆ-ի ջանքերով։ Գրիգորյան. Ես դժվարանում եմ ասել, ինչու են դժգոհում, բայց գլխավոր պատճառն այն է, որ Հայաստանում կան ուժեր, որոնց համար քաղաքացու կյանքն ու իրավունքը կարևոր չէ։ Բանալին այստեղ է։ Ինձ համար ցանկացած քաղաքացու իրավունքները բարձրագույն արժեք են։ Ես ոչ մի խնդիր չեմ տեսնում նրա մեջ, որ մենք քարտեզները տվեցինք։ Ասեմ ավելին, նույնիսկ եթե գերիների հարցը չլիներ, մենք պարտավոր էինք վերադարձնել քարտեզները։ Մենք մարդասպան չենք, Հայաստանը լուրջ ու կարևոր երկիր է։ Մենք հարգում ենք մարդու իրավունքները։ Եթե իսկապես խաղաղություն հաստատվի, ես չեմ ուզում, որ մեր ականների մարդիկ պայթեն ու մեռնեն, ով էլ լինի ազգությամբ։ Դա պրիմիտիվ շահարկում է։ Քարտեզները ցանկացած դեպքում պետք է տրվեին։ Մեղավորը Ադրբեջանն է, որ ստեղծեց գերիների հարցը։ Հարց. Ձեր դիտարկմամբ ԱՄՆ-ի ու Վրաստանի ջանքերը գերիների հարցով շարունակական կլինեն։ Գրիգորյան. Ես կասկած չունեմ, որ շարունակական կլինի։ Շատ կարևոր է, որ այսօրվա մեր կառավարությունը բաց լինի աշխարհի համար։ Նորից եմ կրկնում, կոչ եմ անում մեր քաղաքացիներին քվեարկել հոգուտ այն ուժերի, ովքեր բազմավեկտոր քաղաքականության կողմնակից են, և դեմ լինել ցանկացած ուժի, որն ասում է Ռուսաստան ու վերջ։ ՌԴ փոխվարչապետ Ալեքսեյ Օվերչուկը, խոսելով ապաշրջափակման գծով Եռակողմ հանձնաժողովի աշխատանքները վերսկսելու անհրաժեշտության մասին ասել է. Հայաստանը կարող է հնարավորություն ստանալ օգտագործել ադրբեջանական նավահանգիստները Կասպից ծովում, Կենտրոնական Ասիայի երկրներ կամ Կենտրոնական Ասիայի երկրներից դեպի Հայաստան բեռների տեղափոխման համար։ Ըստ երևույթին Ռուսաստանն այլևս չունի փաստարկներ, ինչի համար են պետք ադրբեջանական նավահանգիստները, եթե Հայաստանը կարող է Կասպից ծով դուրս գալ Իրանով։ Առավելևս, որ Ռուսաստանի փոխվարչապետն ասում է, որ Հայաստանը կվերածվի Պարսից ծոցի իրանական նավահանգիստները Սևծովյան նավահանգիստերին, ինչպես նաև Բալթիկայում և խաղաղ օվկիանոսում գտնվող ռուսական նավահանգիստերն իրար կապող խոշոր միջազգային տրանսպորտային հանգույցի։ Մինչ օրս Մոսկվան չէր խոսում հյուսիս-հարավ ճանապարհի մասին։ Ռուսաստանը, հիշատակելով Հայաստանի համար կենսական այդ ճանապարհը, փորձում է փաստարկներ գտնել ապաշրջափակման իր տարբերակը Հայաստանին պարտադրելու համար։